Բարև ձեզ, եթերում գրադարանն է, ես Հայկուհին եմ եւ մեր այսօրվա հյուրում Ալինե Սահակյանն է, որը իսպանագետ է եւ գրականագետ։ Եվ այսօր մենք խոսելու ենք հերոսի ճամփորդության թեմայի շուրջ։ Հերոսի ճամփորդության թեման Ալինեն մեզ կներկայացնի գրականության, հոգեբանության, հիպնոթերապիայի եւ այլ ռակուրսներում։ Խնդրեմ Ալինե։ Ողջույն։ Հերոսի ճամփորդությունը առաջին անգամ այս կոնցեպտը որպես թափառող թեմա ներկայացրել է Ջոզեֆ Քեմբելը 1940-ական թվականներին, որից հետո մեր ժամանակակիցներ Սթիվեն Գիլիգանը եւ Ռոբերտ Դիլցը 2009 թվականին հրատարակել են հենց հերոսի ճամփորդություն կոչվող վերնագիրը գրող գիրքը, որտեղ ներկայացնում են այս թեման հոգեվերլուծության ու հիպնոթերապիայի տեսանկյունից, առաջարկում են որոշակի լուծումներ, ինչպես անել, որպեսզի մարդը գտնի իր կյանքի իմաստը, այսինքն ապրի իմաստալից, ոչ թե դատարկ, ինչպես անել, որպեսզի ունենաս այն կենսական էներգիան, որպեսզի իրագործես քո առաքելությունը այս կյանքում, այսինքն ի սկզբանե հիմքում դրում են այն միտքը, որ ցանկացած մարդ գալիս է երկիր բերելու իր առաքելությունը ու փոխելու այս աշխարհը։ Յուրաքանչյուրս ունենք պարգև, որը եթե մենք չիրագործենք, կկորչի այդ պարգևը ամբողջ մարդկության համար մեր այս աշխարհից հեռանալու հետ միասին։ Քեմբելի տեսության հիման վրա առաջարկվում է հերոսի ճամփորդության 3 փուլ՝ սկիզբը, մեկնարկը, բաժանումը եւ վերադարձը։ Հիմա ուսումնասիրենք այս փուլերը առանձին, իհարկե բոլորին չենք հասցնի անդրադառնալ, որովհետեւ շատ մեծ է այս թեման։ Ցանկանում եմ նշել նաեւ, որ Քեմբելի այս տեսությունը դարձել է պատմողական խաղերի դիզայնի հիմնասյուներից մեկը, թե ինչու հետագայում կանդրադառնանք։ Այս տեսության հիման վրա գրվել են եւ շարունակում են գրվել մի շարք պատմություններ հոլիվուդյան ֆիլմերում, մուլտերում եւ այլն, ինչպես նաեւ Քեմբելը հավաքել է իր աշխատության մեջ առասպելներն ու միֆերը, որոնք կազմում են մարդու անգիտակցականի հիմքը ու ներկայացնում է պատմությունների կարևորությունը։ Առհասարակ առաջին հարցը, որին կուզեի անդրադառնալ, որն է պատմությունների կարիք ունենալու պատճառը մարդու կյանքում։ Քեմբելը սա ներկայացնում այն տեսանկյունից, որ պատմություններով մենք միմյանց փոխանցում ենք մեր իմաստությունը ու խոսում ենք այն մասին, թե ինչպես է ստեղծվել հեքիաթները, երբ կանայք, չգիտեմ, գետի շուրջ հավաքվում էին ու սկսում նվազք անել միասին, իրար նաև պատմություններ էին պատմում, ու այստեղ հենց գետի խորթանիշը որպես այդպեսին մեծ դեր ունի, քանի որ հոսանքի հետ է կապված, flow ասվածի, որը որ ցանկացած աշխատանքի, ցանկացած ճամփորդության մեջ բավարարում ստանալու հիմքն է։ Նույն խաղի մեջ էլ մենք ասում ենք flow, այս flow-ն պետք է լինի նաև աշխատանքի մեջ ամեն տեղ, այսինքն այսպես այդ էներգիան պետք է հոսի։ Ու հետագայում դիլսը առաջարկում է, ու Գիլիգանը առաջարկում են կենտրոնի, մարդու կենտրոնի գաղափարը, այսինքն դու հոսանքի մեջ ես եւ դու քո կենտրոնում ես գտնվում, իսկ կենտրոնում գտնվելու համար քեզ պետք է որպեսի հելման կետ ունենաս, իսկ այդ հելման կետը, առաջանում է քո կյանքում որոշակի դեր կրող մարդկանց օգնությամբ, պահապաններ են կոչվում, իսկ առաջին պահապանը քո դու ինքդ ես։ Այսինքն պատմություններ կարիք ունենալու պատճառին նորից անդրադառնամ, կյանքի իմաստությունը փոխանցելն է մեկը մյուսին, եւ երկրորդ ամենակարևորը, սա ոգեղեն սնունդ է համարվում, ինչպես օրգանիզմը կարիք ունի սնվելու կերակուրով, այնպես էլ ոգին կարիք ունի սնվելու պատմություններով, ու այդ երբ Քեմբելը բացատրում է, որ պատմությունները միշտ եղել են, պատմվել են ու միշտ են շարունակելու հետաքրքրել մարդկանց, ու ցանկացած, այսինքն հոգու սնունդ կարելի է համարել նաև այն, որ մենք երկուսով այս պահին նստել ենք, զրուցում ենք որևէ պատմության շուրջ եւ բավարարում ենք ստանում մեր անցկացրած որակյալ ժամանակից, այսինքն պատմությունը որակյալ ժամանակի ոգու բավարարվածության հիմքում է։ Իսկ ինչ դեր է խաղում այս պատմությունների հումորը։ Հումորը դրանք ես հումորի զգացումից զուրկ եմ։ Ես արդյոք ես իրավունք ունենալ պատմությունները պատմել, եւ արդյոք իմ կողմից պատմությունները կընկալվեն մարդկանց կողմից։ Հասկացա, պատմությունները կարող են ներկայացվել հումորով, որը ժանրերից մեկն է։
կարող է ներկայացրել այլ ժանրերով, դրանցից պատմության արժեքը չի փորձում։ Կոնկրետ այն պատմությունները, որոնց մասին որ խոսում է Քեմբելը, որ պատմում են կանայք լվացք անելու ժամանակ, հիմնականում հեքիաթներն ու առասպելներն են, որոնք այդքան էլ բարի պատմություններ չեն։ Թե ինչպես օրինակ, չգիտեմ, Մինոտավրոսը հոշոտեց այսինչ հրեշին եւ այլն, թե ինչպես մի տղան ծնվեց ինչ որ ընտանիքում, որտեղ իր քույրը մարդակեր էր ու նմանատիպ ինչ որ բան էր։ Այսինքն դրանք աշխատում են ամեն դեպքում, հա, մենք այսպես ասում ենք, փոքր տարիքից հետաքրքրված ենք հեքիաթներով եւ այլն, հետագայում ես ասում եմ խորանալ հեքիաթի բովանդակության մեջ, հասկանում ես, որ այդտեղ բավական շատ դաժանություն կա, ու ամենահետաքրքիրը, որ օրինակ կարմիր գլխարկի օրինակը ասեմ, կարմիր գլխարկը գնում է տատիկին տեսության, արդյունքում գայլը կուլ է տալիս թե տատիկին, թե կարմիր գլխարկին, ու հետո կարմիր գլխարկը գայլի միջից պետքա դուրս գա։ Դաժան է, չէ՞։ Ահա որ։ Բայց իրականում եթե վերես լուծում հոգեբանության տեսանկյունից, ասում է, թե ինքդ քեզ կուլ ես տվել։ Ու այդ շատ հետաքրքիր է, ինքդ քեզ կուլ տվել, օրինակ կարմիր գլխարկի ցանկացած մարդու մեջ կա թե դևը, դիվային եսը, եւ թե պահապան եսը, այսինքն ես միաժամանակ իմ պահապանն եմ եւ միաժամանակ իմ դևն եմ, հա։ Այսինքն այդ գայլը կարմիր գլխարկի եսերից մեկն է ընդամենը։ Հա։ Ու կարմիր գլխարկը պետք է իջնի իր իսկ անդրաշխարժ կամ իր իսկ անդունդը, այսինքն իմ իսկ էմոցիաների անդունդին պետք է հասնեմ, ինչ որ տոքսիկ վիճակի մեջ պետք է ընկնեմ, որից հետո ես վերածնունդ կունենամ ու արդեն վերափոխված կլինեմ վերածնունդի ժամանակ։ Իսկ ինքդ քեզ կուլ տալ։ Այսինքն եթե դրանք դու ամոցիոնալ առումով անդնդում ես գտնվում հատակին։ Եայ դրա համար եկեք հասկանանք առաջին հերթին էմոցիաները, հենց Գիլիգանի ու Դիլսի մոտ էմոցիաները բացատրվում են հետևյալ կերպ։ Նրանք ունեն երկու ասպեկտ, ձևը եւ բովանդակությունը։ Հումորին է լսա կանդրադառնում շուտով։ Ձևի առումով ես գուցե ծիծաղում եմ, ցույց եմ տալիս, որ ես ուրախ եմ, չէ՞, ծիծաղ ուրախության նշան է։ Երկրորդ ասպեկտը բովանդակությունը։ Իմ իսկ ռեակցիան է, իմ իսկ արձագանքը իմ ունեցած էմոցիային։ Ես ծիծաղում եմ, իսկ իմ էմոցիան գուցե եւ շատ տխուր է, այսինքն ես ցանկանում եմ քողարկել ծիծաղով իմ ներսի այնինչ իմ ներսում կատարվում է, հա, գուցե ինչ որ մի քիչ ավելի գլուխ հանող, մարդկանցից գլուխ հանող մարդ մի թեթև զրուցի ինձ հետ, ես սկսեմ լացել, որովհետեւ դա ինչ-որ ավելի նևրոտիկ ծիծաղ է, սարկազմն է եւ այլն, իրականում, այո, միևնույն ժամանակ կներես ընդհանրապես համար հիշեցի ծառայությունների մասին, ես հաշվի հաճախ ասում, երբ որ իրանք սովորան շատ ծիծաղելու եւ մարդկանց ծիծաղացնելու ու հաճախ համարվում է, որ իրանք իրական շատ տխուր մարդիկ են, այո, հա, դա շատ ուղիղ կապ ունի այս ասացից հետ, եւ երկրորդ կողմն էլ, երկրորդ օրինակն էլ բերեմ, երբ ես ցույց եմ տալիս տխրություն, թախից ես տխուր եմ, ես թախծում եմ, այսպես պատուհանի մոտ եւ այլն, լալիս եմ անգամ, իսկ իրականում ես ուրախ եմ ու ինձ թեթևն իսկում, որովհետեւ գուցե ես իմ տխրությամբ կամ ինչ որ ցավ եմ ապրել, բայց այդ ցավը ապրելով կարողացել եմ ազատվել ինչ որ մի բանից կամ ազատություն տալ ինչ որ էմոցիայի, որը այդպես էլ չէի կարողանում արտահայտել, օրինակ վերեմ Վան Հելսինգ ֆիլմը օրինակ տեսած կլինի։ Այո, տեսել եմ։ Քեյթ Բեքինսեյլի ու Հյու Ջեքմենի մասնակցությամբ շատ բանից հանգեսա։ Շատ եմ սիրում այդ ֆիլմը։ Վերջում այսպեսի մի բան կամ Քեյթ Բեքինսեյլում դեր որ խաղում է, այս դար հերոսուհին մահանում է։ Հիմա մեր Վան Հելսինգի էմոցիաները, նայում ես էմոցիան սկզբից տխրությունն է, որովհետև մահացել է սիրած աղջիկ, կարելի ասել, ну մոտավորապես սիրած աղջիկ, կամ ամեն դեպքում ինչ-որ էմոցիոնալ կապ կա։ Մահացել է ինչ-որ մարդու նկատմամբ կա էմոցիոնալ կապ, մյուս կողմից, երբ ամպերի մեջ տեսնում եմ, որ աղջիկը իր ընտանիքով երկնքում է, արդեն կա ուրախություն, այսինքն ես տխուր եմ ձևի առումով, բայց բովանդակության առումով ես ուրախ եմ, որովհետև այո, նրա մահը ինձ տխրեցրել է ու ես տխուր եմ, բայց մյուս կողմից ես գիտեմ, որ նա իր նպատակին հասավ ու ես էլ իրեն օգնեցի դրանում, այո, այս աղջիկը իմ կողքին չի լինի, բայց հավերժության մեջ նա երկնքում է դրախտում։ Ես ֆիլմը այդքան էլ լավ չեմ հիշում, այսինքն հերոսուհու նպատակը հավերժության հասնելն էր։ Դա դե նրանց ընտանիքի վրա կար անեցքի նման մի բան։ Ես էլ վաղուց եմ դիտել ֆիլմը իրականում, անեցքի պես մի բան կար, որ մինչև Դրակուլայի ցեղին ոչնչացնեին եւ այլն, իրենք չեն կարող հայտնվել երկնքում։ Երկնային արքայությունում նմանատիպ երթում էր տվել իրենց նախահայրը։ Երևի ոչնչացրեց ու մահացավ։ Ոչնչացրեց ու մահացավ, այսինքն մեր հերոս Վան Հելսինգի էմոցիան տխրությունն է ու ցավը,
Բայց քանի որ ինքը ֆիլիա սիրով է նաև սիրում, եթե հիմով ենք նախորդական վրա, ահա, դիտեք, եթե բացեք թողել, շատ հետաքրքիր։ Մյուս կողմից, իրականում հարցը շատ տեղին է, որովհետեւ մենք հիմա կսկսենք նրանից, թե ճամփորդությունը ինչպես է սկսվում։ Ինչպես սկսվում նշեցի, յուրաքանչյուր մարդ ունի առաքելություն։ Ինչպես են գտնում այս առաքելությունը։ Ասում ենք, որ մարդը լսում է կանչ։ Ինչ կանչ։ Հիմա ես ալի խաղերի հետ օրինակ կբերեմ, օրինակ Red Games Studio-ն ունի մի խաղ, կոչվում է Journey։ Ու Chris Bateman-ը եւս 15 համահեղինակ game writing գրքում, այսինքն այսպես լավերով հավաքվել են ու գրել են game writing գիրքը, որը որ պատմում է պատմողական խաղերի դիզայնի, խաղերը ինչ խաղերի սցենարների մասին շատ հետաքրքիր գիրք է ու մինչ այսօր խաղ գրելու վերաբերյալ լավագույն աշխատանքն է համարվում։ Այնտեղ ներկայացնում են, որ Journey խաղը ստեղծվել է հենց Campbell-ի հերոսի ճամփորդության օրինակով, թեպետև խաղում ոչ մի տող գրված չի, ոչ մի բառ չկա, այսինքն իմպլիցիտ է պատմությունը այդտեղ։ Այդ կանչը ինչպես է ներկայացված խաղում, այսպես սարի հերվում, սարի վրա երևում է լույս։ Դու արթնանում ես ավազների մեջ անապատում, այսպես շուրջը տես նայում ու գնում ես դեպի լույսը։ Ու շարունակ դու գնում ես դեպի լույսը։ Դա քեզ թույլ է տալիս, ինչպես մենք ծնվում ենք այս մեծ աշխարհում, թունելի պես։ Դու գիտես վերջնանպատակը որն է։ Կանչում է ինչ-որ մի բան քեզ։ Այսինքն կա կանչ։ Հիմա որ եթե չկա կանչ, օրինակ սովորական մարդկանց կյանքում, ասենք շատ հաճախ մենք այդ կանչը չունենք, խաղերում ամեն ինչ պրիմիտիվացված է, ավելի, ну, նկատի ունենալով սիմվոլիկա, սիմվոլիկա շատ։ Հասկացա։ Կանչը միշտ կա, ոչ թե միշտ կա, այլ կա մի պահ, երբ տեղի է ունենում արթնացում։ Մենք արթնացմանը դեռ կհասնենք, բայց քանի որ խոսացինք զգացմունքներից ու էմոցիաներից առհասարակ ու դրանցից ու բովանդակությունից, այսպեսի մի բան կա։ Կանչը եւ արթնացման process-ը կամ թեկուզ ստեղծագործական process-ը կարող է լսելի դառնալ մեզ կանչը երկու դեպքում՝ շատ ուժեղ դրական էմոցիաների ու շատ ուժեղ բացասական էմոցիաների, ցավի դեպքում։ Հիմա ինչպես է պատահում, դրական էմոցիայի ժամանակ կա այդ կենսական էներգիան, հոսքը տեղի անենում, ես ուզում եմ իմ ներսում եղած էներգիան, որը պատտվում է այսպես իմ մեջ, տալ մարդկանց, նվիրել մարդկանց, այդ պարգևը դուրս հանել։ Իսկ ինչպես է լինում ցավի դեպքում։ Երբ է պատահում, որ ցավից կարողանում ես քեզ համար աստիճաններ ստեղծել ու սուբլիմացնում ես ցավը։ Օրինակ Վան Հելսինգի օրինակի դեպքում այլ նմանատիպ օրինակներ էլ շատ կան, չգիտեմ, սիրեցյալը մահացավ, բայց կա սիրեցյալի օրինակ նպատակը կյանքի, որը ես ուզում եմ իրագործել հանուն նրա։ Այսինքն ձևը էմոցիայի ցավն է, բովանդակությունը, ես թեթևացա, որովհետև օրինակ կորցրեցի ես մարդուն, բայց ես արտահայտեցի իմ կարծիքները նկատմամբ, օրինակ ճշմարտությունը վերհանեցի, թեթևությունը կա։ Ես կորցրեցի այս մարդուն, բայց ես կանեմ այսինչ աշխատանքը հանուն նրա կամ նպատակը կիրագործեմ հանուն նրա, կա նպատակահողվածությունը, այսինքն ցավի բովանդակությունը, երբ դրական է, ելի շատ ուժեղ դրական է ստացվում ու նորից դու լսում ես կանչը ու տեղի ունենում արթնացում։ Այսինքն ցավը վերածում ես դրիվորի շամաչայի վերափոխում։ Դրանով իսկ դու ազատվում ես ցավից, փոխանակ ցավի մեջ ընդհանրապես չես ազատվում, բայց այո, բովանդակությունը, դրական բովանդակությունը տալիս բացասական էմոցիային։ Այս երկու դեպքերում տեղի ունենում արթնացում, այսինքն մենք լսում ենք կանչը։ Իսկ երբ մենք լսում ենք կանչը, մենք կարող ենք մերժել, հրաժարվել կանչից, մեր առաքելությունից, եւ կարող ենք ընդունել այն ու սկսել մեր ճանապարհը։ Նման կանչը մերժելը երկու դրսևորում ունի, ըստ Քեմբելի, եւ արդեն չասեմ, մեր հիմնական հեղինակները այսօր գտնեն Քեմբելը, Գիլիգենը եւ Դիլսը։ Ըստ մեր այս հոգեբանների, կանչը մերժելը երկու տեսք ունի։ Առաջինը, ես ինքս եմ մերժում կանչը, քանի որ կանչը երբ լսում եմ, պետք է ինչ-որ սահմաններ հատեմ, որոնք որ հասարակությունը թույլ չի տալիս, ծնողներս թույլ չեն տալիս, կամ չգիտեմ, ես ուզում եմ նկարիչ դառնամ, հայրս ասում է դու իրավաբան պետք է դառնաս, դու իրավաբանների ընտանիքից ես օրինակ։
ու այս երկրորդը նաև ուրիշներ ինձ թույլ չեն տալիս։ Երկրորդ օրինակը հենց վերեցի այն դեպքում, երբ ուրիշը, այսինքն հայրս օրինակ թույլ չի տալիս արտաքինից հաճերժումը։ Իսկ առաջին դեպքում, օրինակ, ես լսում եմ կանչը, որ ես պետք է գնամ, ապրեմ Տիբեթում, դառնամ հոգևորական, չգիտեմ, ու զբաղվեմ ոչ աշխարհիկ կյանքով, բայց ես ունեմ երեխա եւ կին, օրինակ, դրա համար պետք է թողնեմ նրանց, այսինքն կանչը մերժելու պատճառներից մեկը մեղքի զգացումն է։ Կանչը երբեմն ընդունում են ստիպողաբար։ Օրինակ, Ոտիսականում, երբ գալիս եմ Ոտիսևսի մոտ ու ասում եմ, որ դու պետք է գաս մեզ այդ պատերազմելու տրոյացիների դեմ, Ոտիսևսը չի ցանկանում, այսպես տարբեր հնարքներով սրամատության փորձում է խուսափել, վերցնում են երեխայի ոտքերից, ասում են՝ գիտես, կամ գալիս ես, կամ այլևս երեխա չես ունենա, այսինքն ստիպողաբար հատում ես սահմանը ու գնում ես ճամփորդության։ Աքիլեսին հենց ստիպել են, Աքիլեսին չի ուզում գալ։ Շատ պետք է չէր իրան այդ ամեն ինչ։ Փաստորեն իրոք։ Այո, խոսեցինք նոր կանչի մասին, ինչպես է տեղի ունենում արտնացումը։ Ես կցանկանայի իրականում նաև հասկանանք ով է հերոսը, քանի որ հերոսի ճամփորդության մասին է մեր խոսքը։ Ուրեմն, ինչից էլ որ խոսենք այս մի քանի րոպեի ընթացքում, մեր եթերի դա վերաբերելու է յուրաքանչյուրին ու յուրաքանչյուր մարդ իր համար հարազատ շատ կոնցեպտներ է գտնելու այս զրույցի մեջ, որովհետև համարվում է, որ յուրաքանչյուրը հերոսն ենք մեր իսկ կյանքի։ Ինչու է դարձել Քեմբելի տեսությունը պատմողական խաղերի նախագծման հիմնակարգ, որովհետև երբ դու մտնում ես խաղ, դու խաղի հերոսն ես, ու արդեն դու ես կառավարում կամ ավատարի միջոցով, կամ առանց ավատարի կարևոր չի արդեն, ամեն դեպքում դու որոշումներ ես կայացնում այդ խաղի մեջ։ Իսկ ֆիլմերի ու մուլտերի դեպքում միշտ չի, որ հերոսի ճամփորդությունից է հենց սկսվում ֆիլմը կամ մուլտը, օրինակ խաղերը միշտ ճամփորդությունից հենց սկսվում են, որովհետև մտար խաղ արդեն դու այնտեղ ես, այնտեղ ես, հետևաբար արդեն իսկ դու ճամփորդությունից սկսել ես։ Մուվտերի դեպքում, օրինակ, ջրահարսի օրինակը կբերեմ, Դիսնեյի կողմից նկարահանված մուլտֆիլմի, մեր հերոսի ճամփորդությունը սկսվում է այն պահին, երբ ջրահարսը ստորագրում է այն թուղթը, որ Ուրսուլան տալիս է նրան, այսինքն նա հատում է սահմանը, կա ինչ-որ սահման, որտեղ ես ջրահարս եմ, ես ազատ եմ, ես իմ աշխարհում եմ եւ այլն։ Ես ստորագրեցի այդ թուղթը, ես անցա ինչ-որ սահմանից այն կողմ, որտեղից վերադարձ այլևս չկա։ Սա ինիցիացիայի կամ մեկնարկի փուլն է հերոսի ճամփորդության մեջ, այսինքն հերոս մեզնից յուրաքանչյուրն է։ Հերոսի ճամփորդություն իրագործում ենք մենք բոլորս, ու լսած կլինեք հարցազրույցներ տարբեր մարդկանց հետ, որ ասում են՝ ես իմ կյանքը ապրել եմ այնպես լիարժեք, որ ես հանգիստ կհեռանամ այս աշխարից, օրինակ։ Սա հիմնականում ցույց է տալիս, որ մարդը կատարել է իր առաքելությունը, բավարարվածություն է ստացել իր կյանքից, ու գոյություն են մարդիկ, որ չգիտեմ, կյանքի մասին այդքան էլ դրական չեն խոսում ու այդքան էլ չեն հասկանում, ինչի համար ծնվեցին, ինչի համար ապրեցին ու ինչու են գնալու այս աշխարից։ Ցանկացած դեպքում մեր հոգեբանները համարում են, որ եթե չես իրագործում քո առաքելությունը ու դրանից հրաժարվում ես, արդեն գալիս է դեստրուկցիայի ավիրման փուլը, որովհետև էգոն ունի լիբիդոյի փուլը, ունի դեստրուդոյի փուլը, այսինքն այս դեստրուդան, երկուսն էլ էգոյի հատվածներն են, ճիշտ էգոից սահմաններից դուրս գալն առհասարակ, բայց եթե դու քո առաքելությունը չես կատարում ու կանչի ինչ ես լսում, դեստրուդոն անցնում է գործի ու սկսում է ավիրել ինչ-ինչ բան։ Այո, այդ ավիրումը պարտադիր չի, որ այսպես պայթյուններով տեղի ունենա, գուցե դա քեզ բաներ են տեղանում։ Այսպես ասեմ, Քեմբելի մոտ մի պատմություն կա հնդիկ արքայասնի ու արքայադստեր մասին, Քամարալ Զամանի եւ արքայադստեր Բուդուրի մասին։ Այսպես աստվածները խաղ են խաղում, երկու շատ գեղեցիկ կնոջ, դեռահաս կնոջ եւ տղամարդու, վերում են իրար կողք, երբ նրանք քնած են դինում գիշերով, տարբեր թակավորություն Չինաստանից, կարծեմ Հնդկաստան, եթե չեմ սխալվում,
ու ասում են եկեք հասկանանք նրանցից որն է ավելի գեղեցիկ։ Այսպես նայում են, նայում հասկանում են, որ երկուսն էլ շատ գեղեցիկ են, չեն կարող ընտրություն կատարել, երրորդ աստուն են կանչում, երրորդ աստված ասում է՝ «Դե գիտեք, իրոք շատ գեղեցիկ են, եկեք առաջարկում եմ ոչ թե տեսքով դատենք, այլ պարկեշտությամբ»։ Եկեք արտնասնենք նրանց առանձին-առանձին, այսինքն մեկը քնած լինի, մյուսը արտանա, տեսնենք որն է ավելի պարկեր։ Այսպես այո, քանի որ արքայա դստերը բերել էին արքայասնի պալատ, երբ արքայասնը արթնանում է, մտածում է, որ գուցե մեզ վերահսկելուց լինի ինչ-որ մեկը, ու բավարարվում է այսպես նայել հիանալով արքայա դստերով ու վերցնում արքայա դստեր մատանին, դնում է իր մատին, քնում արքայասնը, արթնացնում են արքայա դստերը, արքայա դստերը արթնանում է իրեն անծանոթ միջավայրում ու չի կասկածում, որ գուցե ինչ-որ մեկը իրեն հետևում է ու պակաս պարկեշտ է իրեն պահում, ամեն դեպքում վերցնում է նաև այս տղայի մատանին ու դնում իր մատին։ Մի խոսքով պարտվում է արքայա դստերը այն աստված, որ գրազ էին եկել աստվածներով, պարտվում է արքայա դստերը հովարավորող աստվածը, իհարկե սա բացատրում է նաև նրանով, որ կանանց մեջ կիրքը ավելի շատ է, քան տղամարդկանց մեջ եւ այլն եւ այլն։ Հա, հեքիաթում հենց այդպես էլ բացատրվում է, իսկ դու հումորի մասին էիր ասում, այսպեսի հեքիաթներ էին պատմում դեռ փոքր տարիքից կանանց։ Մի խոսքով, հետ են տանում արքայա դստերը իր թագավորություն, ու այս երկուսը պետք է առանձին ապրեն։ Մի խոսքով ստացվում է այնպես, որ արքայա դստերը խելագարվում է, ձեռնաշխտաներով ավերջում նետվում պատուհանից, այս տղան էլ այնքան է հյուծվում, այո, այնքան է հյուծվում, որ թռչնում է, թռամում է ու այդպես հյուծվելուց մահանում էլի, այսինքն այդ երկուսը մատաններով, որ փոխանակվեցին եւ այլն, դա արդեն ինչ-որ կանչ է ստեղծում նրանց միջև, ու այս պատմությամբ ուզում են ցույց տալ, ինչպես կանչին հակառակվելը մահվան ու ավերածության պատճառ կլինի, ու ավերածության երկու տեսակ են ցույց տալիս, մեկ այսպես մոլեգին ավերածություն արքայաց ստեղ մոտ, եւ մեկ այսպես հանգիստ, այսպես հատ խաղաղ, մելամաղցոտ, թաղցոտ, էլի ավիրացություն։ Իսկ ասենք Տրիստանը Իզոլդան։ Հա, Տրիստանը Իզոլդան ոչ բան։ Իրանց կանչի հետևից, բայց միանում մոտ ավերեց։ Տրիստանը Իզոլդայի մեջ միատ այսպես է տակրքիր բան կա, ոդիսականում էլ էդ կա, կան պատմություններ, որտեղ կինը ոչ թե զուտ սիրո խորհրդանիշ, այլ հայրենիքի։ Օրինակ Տրիստանի դեպքում Տրիստանը կորցրել էր հայրենիք դեռ մանուկ հասակում, մարդ թագավորը նրան փրկել էր, երբ պատերազմը, Էդիպ արքան մի քիչ այլ թափառող թեմա է, այնտեղ այո, մենք դրա մասին կխոսենք, այո, այսինքն մենք այստեղ ունենք կորցրած հայրենիք ու ունենք կին, որը նաև ինչ-որ չափով խորհրդանշում է հայրենիք։ Սա Սկրուտոնի մոտ է շատ գեղեցիկ մեկնաբանված, որը ով Վագների օպերայի հիման վրա վերլուծություն է կատարում։ Մյուս կողմից էլ ունենք մարկարքային, որ չի կարող սիրել Իզոլդային, դստեր պես է ընդունում Իզոլդային, ու հենց Վագների մոտ էլ նաև գիրք հասկում Իզոլդային, նայած որ տարբերակում, օրինակ Վագների օպերայում մարկ արքան դստերպես է վերաբերում Իզոլդային, ու բացատրում է այսպես, որ նույն պատերազմի ժամանակ, երբ Տրիստանը կորցրեց հայրենիք ու ծնողներ, մարկ թագավորն էլ կորցրեց կին ու երեխա, ու մարկ թագավորի համար էլ իր կինը հայրենիքի խորհրդանիշ էր։ Մի խոսքով ոդիսականում էլ տեսնում ենք, որ Ոդիսևսը հայտնվեց Կալիպսո աստվածուհու կղզում, այս Կալիպսո աստվածուհին, դե աստվածուհի է, անթերի, կղզին, ամեն ինչ կարելի է, նեկտար, ամբրոսիա, ամեն ինչ հոսում է եւ այլն, ինչպես նաեւ Կալիպսոն առաջարկում է Ոդիսևսին անել աստված դարձնել, մի խոսքով, բայց այս Ոդիսևսը ուզում է մի թագ է, ուզում են Պենելոպեիս մոտ, ուզում են Տելեմակիս մոտ եւ այլն։ Պենելոպեի մոտ էլ ինձ ակտիվ չեր գնում առանձնապես, քերի էր ընկած աստվածուհու մոտ, այսպես ասած։ Հա, բայց այս պատմությունն իմ համար ապշելու է շատ առումներով, մասնավորապես այդ 20 տարվա դեգերումների առումով։ Քեմբելը մոտ շատ գեղեցիկ վերլուծված է, որ նա այդ ամբողջ ընթացքում հավատարիմ էր իր ամուսին, ու նույնիսկ դա այնտեղ ինչ-որ սիմվոլիկ ձևով ներկայացվում է, կարծեմ այդ այն էպիզոդում, որտեղ խոսվում է իրենց ամուսնական մարշի մասին, որը որ ինչ-որ sense-ի շատ գեղեցիկ ձևով ինքը ներկայացնում է, ալեգորիկ ձևով, որ դրան ոչ ոք չի կապել, այսպես ասած։ Կանչը
Այս կանչավորի մասին քիչ առաջ խոսում էինք, Վոդիսևսի մոտ իթակենը, հայրենիքը։ Արդյոք ես կունենամ ճշմարիտ հայրենիք։ Այսինքն նա իթակեից հեռացել է ոչ ինքնակամ, ու ինքը շարունակ ձգտում է վերադարձին, այսինքն երրորդ էտապին հերոսի ճամփորդության։ Հիմա Կալիպսոն աստվածուհի է, եթե ինքը աստվածուհիների աստվածուհի էլ դառնա, աստվածուհիների աստվածուհիների աստվածուհի էլ դառնա, միևնույնը Ոդիսևսի համար Իթակեի խորհրդանիշը Պենելոպեն է եւ Տելեմաքոսը։ Բայց Ոդիսևսը այնուամենայնիվ մի քանի տարի մնում է այդտեղ Կալիպսոյի մոտ։ Գերի անգնում Կալիպսոյի մոտ։ Ինքը չի կարող գնալ այդտեղից, որովհետեւ Կալիպսոն իրեն բաց չի թողնում։ Ինքը չի կարող գնալ այդտեղից։ Իսկ ո՞նց է լինում այդ բանը, որ արդեն ինքը որոշում է որտեղ։ Ինքը չի որոշում, աստվածները խառնվում են։ Ու նայ, իրականում Կալիպսոն այստեղ Թևի տեսքով է հայտնված։ Մի կողմից նայում ես ինչ աղել, որ կինը, որ շատ սիրում է մարդու, այս մարդուն բաց չի թողնում, ամեն ինչ լավ է եւ այլն, մյուս կողմից Քեմբելի մոտ դերերից մեկը հերոսի ճանապարհի դևերն են։ Դևերը ոչ թե վատ մարդիկ են, այլ ինչպիսին է իմ արձագանքը տվյալ մարդուն։ Այսինքն, սա էլ մի ուրիշ օրինակ կբերեմ, Նոտր Դամի Կուզիկի օրինակի վրա շատ գեղեցիկ կերևա։ Կուզիկ։ Այստեղ հարցը նրանում է, որ Կալիպսոն Թևի դերովը հանդես գալիս Աստվածուհի լինելով հանդերձ, որովհետև խանգարում է Ոդիսևսին կատարել իր առաքելությունը, վերադառնալ Իթակե, հայրենիք։ Այո։ Իսկ մյուս կինը Պենելոպեն, որը որ սպասում է Ոդիսևսին, որովհետև հավատում է, որ Ոդիսևսի առաքելությունն է գալ Իթակե ու լուծել այստեղ բոլոր այս փեսացուների հարցերը ու անկարգությունները ու սահմանել ներդաշնակություն, պահապանի դերում է հանդես գալիս, որովհետև ես հավատում եմ քո առաքելությանը։ Ու Գելիգնի ու DLC թերապիաներից մեկում այսպիսի հարց կա, կանչում են պացիենտին ու ասում, որն է քո խորքային առաքելությունը, որն է քո կանչը խորքային։ Պացիենտը ասում է, օրինակ, ես ուզում եմ, ինչ ասեմ, փրկել աշխարհի բոլոր անօգնական շնիկներին ու կենթանիներին առհասարակ։ Ասում է, գիտես, ես տեսնում եմ ու ես գիտակցում եմ, որ քո խորքային մոտիվացիան է հոգ տանել անօգնական կենթանիների մասին, ու ես աջակցում եմ քեզ։ Ու այս աջակցելու պրոցեսը բարձրաձայնվում է մի քանի անգամ։ Այսինքն, սա հարգանքի սիմվոլիկան է, հա, նաև ես, դու ունես կանչը, ես հարգում եմ այդ կանչը քո մեջ։ Ու կան հարցերի տեսակներ, որ այսպես քո կյանքի ճանապարհը ավելի սիրուն ձևով օգնում են, որպեսզի գծես այդ հարցերը, մենք կբարձրաձայնենք շուտով։ Իսկ ինչ վերաբերում է դերերին, դև, ով է դառնում դևը։ Նայեք, ոչ մեկ դև չի բնականաբար։ Ես ինչպես եմ ընկալում այդ մարդուն իմ կյանքում, ինչպես զգացմունքների դեպքում ենք ունենք ձև եւ բովանդակությունը, այստեղ էլ ունենք մարդը կամ իրավիճակը ու իմ արձագանքը տվյալ մարդուն կամ իրավիճակին, կամ իմ տվյալ մարդու նկատմամբ զգացած էմոցիայի առնչությամբ։ Օրինակ, Նոտր Դամի այդ Ուզիկի պատմության մեջ քահանա սիրահարվում է Էսմերալդային, հայտարարում է, որ նա բհուկ է ու պետք է վառել։ Էսմերալդան բնականաբար բհուկ չի, բայց այս մարդու համար այդ աղջիկը բհուկ է, դևա, որովհետև ինքը այս աղջկա նկատմամբ ազատվի է զգացմունքից։ Ինքը այս աղջկա նկատմամբ զգում է էմոցիա, իսկ այս գիրք, իսկ այս էմոցիայի նկատմամբ իր արձագանքը հետևյալն է. Ես իրավունք չունեմ զգալու այդ գիրքը, որովհետև գիրքը տրվում է Սատանայի կողմից։ Եթե այս աղջիկը ինձ գայթակղում է, իսկ աղջիկը իրան չի գայթակղում, իսկ մեզ ոչ թե գայթակղում են, այլ մենք գայթակղվում ենք, հետևաբար այս աղջիկը բհուկ է, հետևաբար այս աղջիկը դևա, նա բհուկ է, նա դևա, վառեք նրան, ու նա ճիշտ է իր տեսանկյունից, իր համար այդ աղջիկը բհուկ է, որովհետև իր արձագանքը իր այդ աղջկա նկատմամբ զգացած էմոցիային այդպիսին է, նրա համար որպեսզի այդ աղջիկը դադարի լինել բհուկ կամ դև, պետք է փոխել իր արձագանքը տվյալ էմոցիայի նկատմամբ։ Ընդհանրապես, ոչ թե տվյալ մարդու ինքն էր, քանի որ ինքը իր մեջ ճնշել էր այն, ինչը չէր կարող ճնշել։ Նա իր իրականում մեղավոր անմեղ դժվար ասել, եթե մեղավորը հաստատված արքն էր, օրինակ, կամ հասարակությունը։ Որ մեղավորությունը ինքը տեղափոխել էր այլանդի վրա, դա սխալ է։ Հա, դե այսպես ասեմ, դատելու իրավունք այս պահին ինքի համար ինքն է պատասխանատու։ Մանավանդ երբ որ ինքը բնության հակառակ է գնացել։ Ահա, այս էլ մի ուրիշ հարց է, բնության հակառակ գնալը։
մեր բնության հակառակ գնալու հետ կապված էլ հերոսի ճամփորդության մեջ խոսում է մեղքի զգացման մասին։ Ցանկացած պահի, երբ մենք հատում ենք սահմանը, մենք ունենում ենք մեղքի զգացում։ Օրինակ Արիելը ջրահարս, այդ թուղթը ստորագրելիս մուտում էլ այդ մասը նկարագրված, որ ինքը թեքում է դեմքը, այսպես առանց նայելու է ստորագրում։ Այո, մեղքի զգացումը ունի իր հոր նկատմամբ։ Մեղքի զգացումը նաև ինքն իր նկատմամբ, որովհետև գործ է բռնել Ուրսուլայի հետ, մի վհուկի, ում համբավի մասին ինքը շատ լավ տեղյակ է ու գիտի, որ նրա հետ գործարքները լավ չեն ավարտվում։ Այսինքն նա գնացել է մի քայլի, որով ինքը ունի մեղքի զգացում, բայց մյուս կողմից, եթե նա չգնա այդ քայլին, պատմությունը իր ճամփորդությունը չի սկսվի։ Այսինքն ցանկացած ճամփորդության սկիզբ ուղեկցումը ինչ որ մի բանով, որ քո մեջ մեղքի զգացում կար առաջացնի, նույն Բուդդայի, Սիդհարթայից Բուդդա անցումը։ Սիդհարթան ունի ընտանիք, Հնդկաստանի ղեկավարն է եւ այլն եւ այլն, այսինքն ինչ պարտականություններ աշխարհի կյանքում թողնում է ամբողջ այդ պարտականությունները, որովհետև իրեն ձգում է ոչ աշխարհի կյանքը ու գնում է ցայնի ուղությամբ, կանչի ուղությամբ։ Բայց մեղքի զգացում մնացածը թողնելու հետ կապված արդեն օրինակ հեսեի Սիդհարթայում կարող ենք տեսնել ինչ-ինչ տարբեր ստեղծագործություններ, դե բնականաբար մենք չենք կարող դիտել ունեցել այդ զգացումը, թե չէ տվյալ մարդը, բայց պատմությունների մեջ ներկայացրած Սիդհարթայից Բուդդա անցման մեջ մեղավորության զգացումը, այո, կա ինչ-որ չափով։ Այո, բայց ինձ թվում է այդ արդյոք այդ մեղավորության զգացումը, նույնիսկ եթե ես պրոյեկտը մեր իրականության վրա, մեր կյանքում, մենք օրինակ, եթե այն մարդը, ում հանդեպ մեղքի զգացում ունենք, մեզ ասի, ոչինչ, նորմալ է, որ ես ինչ բան արել ես, ես քեզ չեմ մեղադրում դրա համար, ես ընդունում եմ քո արարքը, արդյոք դա մեզ այդ մարդը օգնում է, նայեք, մենք չզգալ այդ մեղքի զգացումը չունենալ։ Ասեմ հիմա, երբ մենք մեղք են գործում ինչ-որ մեկի նկատմամբ, մենք այդ ինչ-որ մեկի համար դառնում ենք թև։ Այո։ Երբ այդ մարդը մեզ ասում է, ոչինչ, քո արարքով միայն ինձ օգնեցիր, որպեսզի ես օրինակ հասունանամ, որպեսզի չգիտեմ տարբեր բաներ եւ այլն, այդ մարդը իր համար մեզնից որ դեր ենք իր համար դարձում է պահապան։ Իսկ ինչով է պահում, ինչով է պահապան, ինչով է պահապան նրանով, որ մեկ այլ պատմության օրինակ էլ բերեմ ֆիլմերից, Արթուր Թագավորի մասին, Գերիչի վերջերս հանած ֆիլմը։ Հա, հիշում եմ։ Այս վերջին էպիզոդում, էպիզոդներից մեկում, որտեղ Արթուր Թագավորը կրվում է իր հորեղբոր հետ, իսկ հորեղբայրը դիմել է վատ են սև ուժերի օգնությանը եւ այլն եւ դե հայերս, չէ՞։ Հա։ Շատ ուժեղ է հիմա այս հորեղբայրը, Արթուր Թագավորը իր այս պահին ունեցած ռեսուրսներով չի կարող նրան հաղթել, ինչ է անում Արթուր Թագավորը։ Կանգնում է ասում, նախ գնում է իր անցյալ, որտեղ իր հորից է ռեսուրս վերցնում, թուրը, քարի միջից։ Ցեղի էներգիան։ Այո, նախ այդ ռեսուրսը վերցնում է իր պահապանն է, իր հայրը այդ պահին, իր պահապանի ռեսուրսն է վերցնում։ Մյուս կողմից, էդ էլ հերիք չի, այդքանն էլ հերիք չի, որ հաղթի։ Գալիս է հորեղբորն ասում, դու ինձ հարցնում ես, որտեղ ինձ այսքան ուժ, դու ես տվել ինձ այդ ուժը, դու ես ինձ ուղարկել փողոց, քո շնորհիվ եմ ես դարձել այսպեսին, այսպեսին։ Ընդվեղ ֆլաշբեքերով իրանցյալն է, չէ՞ կարծում։ Այո, ու համբուրում է հորեղբոր ձեռքը ի նշան շնորհակալության, դևից իր համար դարձնում է պահապան ու օգտագործում է դևի, այդ դևի իր հորեղբոր կենսական էներգիան որպես սեփական ռեսուրս, որպեսի կարողանա հաղթել նրան։ Այսինքն մեր հերոսի ճանապարհին, երբ ուզում ենք մենք հասնել մեր կյանքի նպատակին, մեզ բավարար չեն, բավարար չէ միայն մեր կենսական էներգիան, մեզ պետք է նաև մեր պահապանների էներգիան, ու մեզ պետք է այն մարդկանց էներգիան կամ այն երևույթների էներգիան, որ մեզ համար որպես թև են հանդիսացել։ Ոքին սով ունի պատմությունների, որտեղ ոքին սով ունի կենսական էներգիայի, որով նա կարողանա ապրել այս աշխարհում ու հետևել իր կանչին, այսինքն իմաստալից դարձնել իր կյանքը, դատարկ չապրել, փոփոխություն գրել այս աշխարհին։ Այսինքն այն բոլոր պատմությունները, ազգային արժեքները, ապուպապերի, մեր ընտանեկան արժեքները, ընկերությունները, որ տարբեր ընկերություններ են հիմնադրվում ու թիմը ունենում է արժեքներ նախագծերի կառավարման մեջ, ապրանքի
կառավարման մեջ եւ այլն, բոլորը դարժեքները, որ հիմնվում են, դրանց շուրջ ստեղծվում են պատմություններ։ Ու այդ պատմությունները հաջողության պատմություններ, այո, ու դրանք փոխանցվում են սերնդե սերունդ։ Ու այդ պատմությունների շնորհիվ մենք վերցում ենք մեր նախնիների էներգիան, կենսական էներգիա։ Այո, պատմություններ են պետք։ Այսինքն, եթե ուզում ես ունենալ ու օգտագործել քո նախնիների էներգիան, ինչու՞ չէ, ես հայ եմ, ուզում եմ կարողանալ էլ ավելի ուժեղ մարդ լինել ու ավելի մեծ փոփոխություն բերել այս աշխարհին, ես կրողն եմ հայկական արժեքների, այդ արմատներն ունեմ, որքան ես ավելի շատ պատմություն իմանամ, պատմություն ասվածը սուտ պատմությունի նկատի չունեմ, այլ նաև ինչու՞ չէ, մշակույթ, հաղթական դրվագներ, հենց պատմական քաղաքական դրվագներ, ու քաղաքական դրվագներ չէ, քաղաքական մտածողություն, ինստիտուցիոնալ մտածողություն, պարարվեստ, արվեստի տարբեր ինչ-որ ճյուղեր եւ այլն, որքան շատ բան իմանամ, պատմություններ իմանամ, այնքան ավելի ուժեղ կլինի իմ կենսական էներգիան, ավելի մեծ կլինի։ Ու նույն ձևով պետք է օգտագործել նաեւ ճշնամու կենսական էներգիան, նրան դարձնելով նայեր, որպեսի հաղթենք նրան, պետք է վերցնենք իր էներգիան։ Իսկ վերցնել կարող ես իր էներգիան միայն, եթե քո ցավը վերափոխես հաղթական աստիճանների քեզ համար։ Հիմա կանչի հետ կապված հարցերի շարք ունենք այստեղ, որը յուրաքանչյուրս ինքներս մեզ տալով մենք կարողանանք Քեմպելյան այդ ճանապարհը մեզ համար գծել այն մարդկանց դերերով, որոնք որ Քեմպելը ներկայացնում, որ մեր կյանքում մեր հերոսի ճանապարհին մեզ օգտակար կլինեն։ 9 հարց են, առաջինը՝ ո՞րն է ձեր կոչումը կամ առաքելությունը։ Երկրորդը՝ ինչպես կիմանաք, որ իրականացրեցիք ձեր առաքելությունը։ Այսինքն, ո՞րն է այն արարքը, որը գործելուց հետո կամ արդյունքը, որը ունենալուց հետո կհամարեք, որ իմաստալից անցավ ձեր կյանքը, հասակ ձեր նպատակին։ Երրորդը՝ առաջին անգամ երբ լսեցիք կանչը, ինչ իրադարձություններ հաջորդեցին։ Ինչու է կարևոր հասկանալ, ինչ իրադարձություններ հաջորդեցին կանչը լսելուն, որովհետև սովորաբար այս իրադարձությունները դուրս են պարկեշտության սահմաններից։ Պարկեշտության ասվածը բառացի չի պետք ընկալել, օրինակ կարող մարդասպանություն լինի։ Ինչ որ դիպվածը դա, որը որ դուրս է սովորականից, այսինքն հերոսը գործում է ինչ որ քայլ ռուտինայից։ Այո, ու այստեղից սկսվում է արդեն պատմությունը։ Երբ կանչը լսում ենք, ինչ որ իրադարձություններ են հաջորդում, ես փորձում եմ մերժել, ես ընդունում եմ, ես վարքային փոփոխություն եմ ցուցաբերում։ Ինչ որ մի բանի մոտ փոխվում է, իմ կյանքը այլևս առաջմանը չի լինում։ Ու եթե չեմ գնում կյանքի կանչի հետևից, գուցե ես սկսում եմ դատարկություն զգալ։ Սա յուրաքանչյուր իր մեջ պետք է հասկանա։ Ինչ կերպ հրաժարվեցի կոչումից կամ կանչից։ Եթե հրաժարվեց։ Նայիր, սկսվում հրաժարվում են սովորաբար։ Հա։ Օրինակ ես կուզեի Ֆրանկ Հերբերտի Դյուն կամ Ավազլա բլուր սագաների օրինակը բերել, ինչու եմ անչափ կարևորում եմ այս ստեղծագործությունը, Ֆրանկ Հերբերտի Դյուն Ավազլա բլուր սագան, նախ որովհետև հենց Քեմպելի հերոսի ճանապարհի մոնոմիֆի հիման վրա է գրված, ստեղծված։ Երկրորդ, որովհետև թեպետև սկզբում Ֆրանկ Հերբերտը հրատարակելու հետ խնդիրներ ունեցավ, իսկ մենք շատ դեպքեր գիտենք պատմության մեջ, երբ շատ մեծ ստեղծագործություն դժվարությամբ հրատարակվում։ Նույնն էր իրականում նաև Հարի Փոթերների հետ, որ հրաժարվում էին տպագրել։ Մի խոսքով նմանատիպ դեպքերը հայտնի են։ Ամեն դեպքում տպագրելուց հետո ահռելի մեծ հաջողություն ունեցավ Ֆրանկ Հերբերտի ավազաբլուրների սագան։ Ու հետո Ֆրանկ Հերբերտի այս ստեղծագործության նմանությամբ ու իրոք շատ բաներ այսպես մեկ առ մեկ նման են, ստեղծված Ջորջ Լուկասի աստղային պատերազմները։ Հրաժարվելու հետ կապված, ինչպես է ավազաբլուր ստեղծագործության մեջ հրաժարումը տեղի ունենում ու ինչի այն հանգեցնում։ Երբ հրաժարվում ենք մեր կոչումից, մի կանչից, ու մեր կոչումից նաև, տեղի է ունենում պատիժ։ Պատրվում են թե այն մարդիկ, որ խանգարում են մեզ գնալ մեր ճանապարով, պատրվում եմ նաև ես, որ հրաժարվում եմ իմ ճանապարից։ Օրինակ, հիվանդություններ, մահ։ Այո։ Ավազաբլրի մեջ մեր գլխավոր հերոսը Մարգարե պետք է դառնա։ Այստեղ կա մի հատ շատ մեծ, այսպես հսկայական որդ, որը ապրում է Անապատում, Դյուն ավազաբլրի որդիների մայրիկը Անապատից է ծնունդով, ու Փոլ Աթրեյդեսը, գլխավոր հերոսը, որ ամուսնացած է ոչ ֆորմալ ձևով նրանց մայրիկի հետ,
ապրում է քաղաքակրթության մեջ։ Չէ, իհարկե, ավելի քաղաքականությամբ է զբաղվում, քաղաքում պետք է ապրի, ոչ թե անապատում։ Այստեղ մյուս կողմից էլ կա մեկ այլ կին, Բեն Գասերիտ, այսինքն ինքը այդ ոնց ասեմ, նախնիներից այդ արմատները ուներ, որ որոշակի ձևով է դաստիարակված, ավելի քաղաքական հայացքներ ունի եւ այլն եւ այլն։ Բեն Գասերիտները ունենում են աղջիկ երեխաներ, որը հետագայում նորից դառնում է Բեն Գասերիտ ու նորից նույն ձևով են դաստիարակում եւ այլն եւ այլն։ Փոլ Աթրեյդեսի մայրը նույնպես Բեն Գասերիտ է եղել, սակայն այնքան շատ է սիրել իր ամուսնուն, որ ամուսնու ցանկությամբ որդի է ունեցել, ոչ թե դուստր, այսպիսով խախտելով օրինաչափությունը։ Հիմա Փոլ Աթրեյդեսը սիրում է անապատների աղջկան, Չայնային, որից էլ ունենում է իր այն զավակներին, որոնք որ փոխելու են այս աշխարհը։ Բայց քանի որ ինչ որ իր կինը պետք է լինի Բեն Գասերիտես մյուս աղջիկը, այսպես մենք ընկնում ենք ինչ որ երանգյունում մեջ։ Դե հիմա նա քաղաքակրթությունից, այո, ես նույնպես պետք է նայեմ։ Հիմա նա քաղաքակրթությունից չի կարող գնալ անապատ, որովհետև ունի ինչ-ինչ քաղաքական պարտավորություններ, պետք է ղեկավարի եւ այլն եւ այլն։ Ու Չայնան նրա կինը ասում է, երբ գնանք անապատ, այնտեղ մենք երջանիկ ենք, բայց չի գնում։ Հիմա այս Բեն Գասերիտ աղջկա պատիժը որն է, որ նա ամպտուղ է, չի կարող երեխա ունենալ։ Այդ հաջորդ Բեն Գասերիտ կինը չի ծնվում, այսինքն ինքը խանգարում է, որպեսզի այս երկուսը միասին լինեն, ու խանգարում է նաեւ, որ գնան անապատ։ Այս աղջիկա անպտղությունը, Բեն Գասերիտ աղջիկա անպտղությունը, մյուս կողմից Չայնեի մահը երեխաների ծննդից հետո։ Հա։ Այսինքն սիրած մարդույա կորցնում, որովհետև անդա չկա այդ վճռականությունը, որ վերջես գնում եմ անապատ։ Խիզախությունը չկա, կա տատանում, դիմադրություն։ Բայց այս մերշումը, դիմադրությունը միշտ է լինում։ Երբ մենք լսում ենք կանչը, առաջին բանը, որ անում ենք, դիմադրելն է։ Մյուս կողմից, երբ դիմադրությունը չի լինում, նորից մենք ուրախության չենք հանդիպում, այլ պատժի։ Օրինակ մեր Սասնաց Ռերեփոսի մեջ հենց Սասցի Դավիթը նշանված է Չմշկիկ Սուլթանի հետ, հենց լսում է Խանդուտ խանումի մասին, մի վերջ, ես գնում եմ Խանդուտ խանումի հետ։ Եվ վերջո նա ընդունավորում է իր իսկ աղջիկը, ով ծնվել էր իր ու Չմշկիկ Սուլթանի միությունից։ Նա դող, չէ՞։ Այո, այսինքն մերժման փուլը պարտադիր պետք է լինի, բայց ամեն դեպքում վճռականությունը, երբ գործի չի գալիս ու կանչին չես հետևում, ճակատագիրը սկսում է հետաքրքիր խաղեր խաղալ ու հետաքրքիր պատիժների բերել։ Հիմա 4-րդ հարցը կոչվումից հրաժարումներ, 5-րդը՝ ովքեր են ձեր կոչման պահապանները։ Այսինքն այն մարդիկ, ովքեր հավատում են, որ այո, դու ուզում ես այս ուղությամբ գնալ քո կյանքում, ցանկանում ես այս նպատակը իրագործել, ես քեզ աջակցում եմ։ Ովքեր են այն մարդիկ, ովքեր քեզ աջակցում են, ովքեր հավատում են քեզ ու ովքեր ի սրտե կամենում են, որպեսզի դու հասնես քո նպատակների իրագործմանը։ Կյանքում են հաճախ պատահում է, որ ինչ որ մի բանի հասնում ես, որովհետև ոչ թե դու այսպես շատ արժանի ես դրան եւ այլն, այլ որովհետև ունեի մի պահապան, ով ի սրտե դա կամենում էր քեզ համար, օրինակ։ Կամ մի շարք դրա համար էլ ասում են մարդիկ, ովքեր ունեն ամուր ընտանիք, իրենց շատ ավելի հեշտ է։ Հա, պահապաններն են, այսինքն ընտանիք, այսինքն երեխայի համար ծնողները առաջին պահապաններն են, սակայն հենց նշվում է, որ քո առաջին պահապանը դու ինքդ ես։ Եթե դու չհավատացիր քո կոչմանը, քո առաքելությանը, ու ինքդ չգնացիր այդ ճանապարհով, ինքդ չաջակցեցիր քեզ, մյուս պահապանները հազիվ թե կարողանան քեզ օգտակար լինել։ Հիմա, ովքեր են ձեր կոչման պահապանները, 6-րդը, ովքեր են բացասական օրինակների դերում։ Բացասական օրինակ, այսինքն մարդիկ, որ խոշնդոտում են քեզ հասնել քո ճանապարհին կամ շարունակ ասում են, որ դու չես կարող դրան հասնել, չեն հավատում քեզ, ճնշում են։ Օրինակ, չգիտեմ, ես ուզում եմ դառնալ երգչուհի, բայց ես լավ չեմ երգում։ Ամեն դեպքում գուցե եւ օբյեկտիվ է չհավատալ, որ ես երբեք լավ երգչուհի չեմ դառնա, բայց մյուս կողմից, եթե ես ունենամ բավականաչափ ուժեղ պահապաններ ու ես ինքս էլ լինեմ իմ պահապանը, այսինքն հավատամ ինքսինս, գուցե եւ ես իրոք դառնամ երգչուհի։ Հիմա ովքեր են նրանք, ովքեր քեզ չեն հավատում, եւ ովքեր են այն մարդիկ, որ քեզ դնում են այնպես իրավիճակի մեջ, որպեսզի դու չկարողանաս գնալ քո կոչումի, քո առաքելության հետևից, քոլ կանչի հետևից։ 7. Ինչ դևեր են խոչընդոտում ձեր ճանապարհը։ Դև Աստվածը կամ դեմոն Աստվածը, մարդ չի միայն։
մարդ էլ կարող է լինել, բայց միայն մարդ չի։ Օրինակ, պրոդուկտի դեպքում դա կարող է լինել մրցակիցները, կարող է լինել շուկան, տարբեր տեսակի թևեր կարող են հանդիպել մեր կյանքում։ Օրինակ, ավտովթարի ենթարկվեց իմահացա եւ այլն, որովհետեւ խփել է ինչ-որ, չգիտեմ, խողովակն է թևի դերում։ Տարբեր այսպես իրադարձություններ կարող են լինել, կամ երևույթներ, կամ բաներ, կամ մարդիկ թեկուզ։ Նույնիսկ այն, որ ասում են մարդիկ պայքարի մեջ են մտնում իրենց ներքին դևերի հետ, այո, դևերը արտաքին են եւ ներքին են, բացասական գծեր են, որոնք այդ մարդու մեջ կան։ Հա, ներքին դևերի մասին հենց այդ քվազիմոդոյի օրինակով խոսեցի, այսինքն ինձ համար դև ես դառնում եմ, երբ իմ արձագանքը իմ ներսում կատարվող ինչ-որ մի բանի նկատմամբ բացասական է, այսինքն ինձ ճնշում է ու սկսում է հաղթել իմ մեջ եղած լույսին։ Հաջորդը, ինչ ռեսուրսներ են ձեզ մոտիվացնում։ Յուրաքանչյուր մարդ ինչ-որ բանից լցվում է կենսական էներգիայով։ Ինչն է ձեզ ռեսուրս տալիս։ Այսինքն հուշում են, թե ինչպես մենք ինքներս մեզ բերենք կենտրոն։ Կա մեր կենտրոնը, այն առանցքը, որի վրա հենվում ենք։ Ու այդ առանցքը թե մենք ենք մեզ համար, առաջիներին մենք ենք մեզ համար, եւ թե մեր պահապաններն են մեզ համար հենման կետեր։ Եվ վերջին հարցը, ինչը կօգնի ձեզ իրականացնել ձեր հերոսի ճանապարհը։ Սա այն է, երբ քեզ պետք է ինչ-որ մի ռեսուրս, դու չունես այս պահին այդ ռեսուրսը։ Դու կարող ես գնալ դեպի անցյալ կամ դեպի ապագա։ Անցյալում ինչպիսին էիր դու, եթե ունեիր այդ ռեսուրսը, ու թե ապագայում դու ինչպիսին կլինես, ու պատկերացնես քեզ այնպիսին, ինչպիսին ցանկանում ես լինել ու ինչպիսին լինելուց հետո դու կարող ես ինքդ քեզ օգնել։ Իսկ այս ռեսուրսի հետ կապված, բացի նրանից, որ դու ինքդ քեզ կարող ես փոխանցել այս ռեսուրսը, կարող ես նաև ռեսուրսը խնդրել քո պահապաններից։ Նույն Արթուր Թագավորի ֆիլմի դեպքում, Գայ Ռիչիի նկարահանած, ռեսուրսը վերցնում է անցյալից ու իր հորից։ Այսինքն հասկացեք, որ ինչ ռեսուրսներ ձեզ պետք ու գնացեք այդ ռեսուրսների հետևից տարբեր ժամանակներ, տարբեր մարդկանց մոտ, տարբեր վայրեր եւ այլն։ Ունենալով այս սխեման, հասկանալով այս սխեմայի հարցերի պատասխանները, մարդիկ կարող են իրագործել իրենց հերոսի ճանապարհը։ Հոգեբանները, վերոնշալ նշածս հոգեբանները պատմում են, որ իրենց պացիենտները, այցելուները, ի սկզբանե գալիս են իրենց մոտ թույլ, կարծելով, որ իրենք անընդունակ են ինչ-որ մի բան անել, որովհետև նրանք չունեն բավականաչափ ուժ, ռեսուրս, այո, ու որովհետև նաև շեղվել են իրենց կենտրոնից, հենման կետ չունեն, չեն կարող հենվել։ Ու թերապիաների միջոցով, այս հարցերին անդրադառնալու միջոցով, այսինքն մենք հիմա շատ կարճ ենք այս ամենին անդրադառնում, եթե հետաքրքրվածության դեպքում կարող եք ծանոթանալ այս աշխատություններին, շատ հետաքրքիր են ու օգտակար։ Մարդիկ կարողանում են գտնել իրենց կենտրոնը, լսել կանչին ու գնալ այդ կանչի հետևից ավելի իմաստալից ապրելու համար։ Բաժանում, մենք ունենք 3 փուլ։ Մեկնարկ, մեկնարկի կանչի մասին խոսեցինք արդեն։ Խոսենք հիմա բաժանման, սեպարացիայի մասին։ Սեպարացիան հենց հատումն է, սահմանի հատումը։ Պերսեփոնե Դեմետրա։ Այո։ Այս գժականը իրականում շատ ուղիղ ձևով առհասարակ բոլոր հունական միֆերը կարելի է պրոյեկտել ներկա կյանքի վրա։ Միանշանակ։ Մեր հիմնիկ։ Իսկ ինչ Պերսեփոնեին փաստորեն տվեցին ամուսնացրին առանց Դեմետրային հարցնելու, ու իհարկե Դեմետրան դանդեմ էր։ Այստեղ հետաքրքիրն է նա, որ մի քիչ շեղում է այն փաստը, որ այն տարբերակում համենայն դեպս, որ ես եմ հիշում, Պերսեփոնը չէր ուզում գնար այդ հադեսի հետ ամուսնանալու, իրեն չէր ձգում դա, քանի որ ինքը օլիմպոսի արքայատուր ստրայեր, և ինքը չէր ուզում անդրաշխարիչներ, չէ՞, ոնց որ Միքայել Արքեմը իր համար համենայն դեպս անդրաշխարը, մեռածների թագավորությունը չի ներ պետք։ Բայց եթե մյուս կողմից նայենք ինչ-որ նաեց իրավիճակ, որի դեպքում Պերսեփոնեն դեմ չլիներ, իր մոր ռեակցիան շատ դեստրուկտիվ է, որովհետև ինքը փաստորեն իր աղջկան ուզում է կպած պահել իրեն եւ մի հատ էլ ավերածություններ է անում, քանի որ ինքը իր ներքին ցավի հետ չի կարողանում հաշտվել, ու ինքը փաստորեն իր
էմոցիաները ցույց է տալիս իր ֆունկցիաները չկատարելու միջոցով, այսինքն ինքը որպես աստվածուհի դեստրուդո հավերացություն, այո, որպես աստվածուհի ինքը չի կատարում այն աշխատանքը, որը որ պետք է կատարի։ Ներ ոսկե ճյուղը աշխատության մեջ այսպես հետաքրքիր ձևով մեկնաբանված այդ միֆը։ Դեմետրան ու Պերսեփոնեն նույնացվում են, ինչպես Արգանդում բալիկը մոր հետ նույնն են եւ այլն։ Հիմա պետքա ծնվի բալիկը, պետքա դուրս գա առանձնանա, դա միշտ ցավով է ուղեկցվում։ Հիմա Պերսեփոնեն ունի իր դեմքը, որպես աստվածություն, մինչև Հադեսը տանում է իրեն ու դարձնում անդրաշխարի դիցուհի։ Իսկ դուպարսկիը պատկերացնում ես սովորական աստվածուհի եւ անդրաշխարի դիցուհի, վերևում Հերան, ներքևում Պերսեփոնեն։ Այդ շատ փոխում է իր կարգավիճակը, պերսպեկտիվա։ Իսկ Պերսեփոնեի համար, եթե անրաբույժ լիներ, ինքը 3 նրան հատիկ չէր ուտի իմ կարծիքով։ Այսինքն, քանի նրան հատիկ որ ուտեր, այդքան ամիս ինքը պետք է մնար անդրաշխարում տարվա մեջ։ Այո, Պերսեփոնեն 3 հատ ուտում ինքնակամ։ Այսինքն, նա առանձնանում է մորից ու Դեմետրան էլ, այստեղ ուրիշ հետաքրքիր բան էլ կա, Դեմետրան իր ցավի մեջ ուրիշ մեկին փորձում է պահել իր երեխայի պես, Պերսեփոնեի պես ու դարձնել նրան անխոցելի, այսինքն մարդ մականացուց դարձնել աստված։ Սովորեցնում է ծորենի ու այդ գյուղագործության, բերքատվության եւ այլն տարբեր գաղտնիքներ։ Բայց մայրը բռնացնում է։ Նե դե արի ուտես, որ երբ մենք ունենք կանչ, մենք ցանկանում ենք կամ սկում ենք, որ մեր կյանքի նպատակը ինչ որ մի տեղ է, չեն կարողանում դրան հասնել ինչ-ինչ պատճառներով, կամ ինքներս ենք մերժում, հրաժարվում, կամ հանգամանքներն են ստիպում, մենք էլ վախենում ենք մեղքի զգացումից ու հանգամանքները չենք շրջանցում։ Երբ մենք փորձում ենք վերափոխել այդ նպատակը ուրիշ մի բանի մեջ դնել, դա մեզ բավարարվածություն չի տալիս։ Ու թե Քեմբելը, թե Գիլիգանը, թե Դիլսը, բոլոր ինձ ծանոթ հոգեբանները համաձայնում են այդ հարցի շուրջ, որ վերափոխումը մեր նպատակի չի բերում այն արդյունքը, որին մենք սպասում ենք։ Այսինքն, այս պատմությամբ, սեպարացիայի պատմությամբ, անջատման բաժանությամբ մենք ունենք նաև time testing, ժամանակի քննություն երևի։ Սիրո ժամանակի քննություն։ Այս ժամանակի քննությունը շատ տեղերում կա, նույն Պենելոպե Ֆորտիսեփսին։ Նայեք, հիմնականում ժամանակը բուժում է, չէ՞, վերքերը։ Բայց կա սիրո տեսակ, որը ժամանակը չի բուժում։ Օրինակ Դեմետրայի Պերսեֆոնեի դեպքում տեսանք, որ այս սերը այդ խորությունը ունի հավերժական սիրոնա մոտենում ինքը նաև։ Այսինքն ժամանակը բերքերը չի բուժում, կարծում եմ, կարող է քնածնի մթացնի, բայց հիմնականում նայած գուցե հասունացման հետ ռեակցիա տա փոխվում ու դադարում է դեմոն լինելուց այդ բերքը, այսպես ասած։ Գուցե շատ երկաժամանակ է անցնում, երկաժամանակ ասելով նկատում եմ տարիներ երկար, այդ դեպքում գուցե հա, բայց դա նա ջերմի ինդիվիդուալ է շատ։ Այ օրինակ մյուս պատմության մեջ, որտեղ Օրփեոսը, հա, Եվրիդիկեի հետևից է իջնում, վերջում ինչ որ վախ նրան ստիպում է շրջվել, հետ նայել Եվրիդիկեին, ու Եվրիդիկեն արդեն հավերժ կորչում է նրա համար։ Այսինքն նա վստահության խնդիր կա այստեղ, այսինքն ամբողջությամբ չէր վստահում, վստահության պակասի պատճառով սիրո խորությունը այնքան չէր, ինչքանը կհերիք էր, որպես իր Եվրիդիկեին հետ բերեր անդրաշխարից։ Այսինքն այս սեպարացիայի դեպքում մենք հասկանում ենք նաև մեր կապվածությունների խորությունները, որովհետև շատ ժամանակ դու չես հասկանում, որքանով խորն ես դու կապված ինչ-որ մեկին, կլինի դա սեր, կլինի էմոցիոնալ կապվածություն, կլինի հայրենիքի նկատմամբ, դստեր նկատմամբ, ամուսնու նկատմամբ, սիրած մարդու նկատմամբ եւ այլն եւ այլն, վերջնական խորությունը հասկանում ես սեպարացիայից, բաժանումից հետո։ Վերջում էլ պետքա լինի վերադարձը։ Այսինքն, երբ ես անցա իմ հերոսի ճանապարհը, հաղթահարեցի իմ ճանապարհին հանդիպած դևերին, խափեփաներին, արգելքներին, կարողացա ողջ մնալ ու գոյատևել, իսկ ողջ մնալը իրականում միֆերում տարբեր ձևերով է ընկալվում։ Այդ ողջ մնալը ասվածը մի քանի վերածնունդ կարող է լինել, օրինակ նույն Դիոնիսոսը մաստատվում է, հետո նորից վերածնվում։ Վերածննդի դեպքերը շատ են այստեղ, ու վերածննդի միջոցով է, որ մարդը վերափոխվում է։ Նույն կարմիր գլխարկի օրինակը, մտնում է, կուլ է տալիս գայլը, հետո նա արդեն վերափոխված պետք է դուրս գա։
Նույն ջրահարցի արդեն հեքիաթի օրինակը, ոչ թե մուլտի, ջրահարցը մերնում է ու արդեն որպես հոգի պետք է գոյություն ունենա, վերածնվի որպես հոգի, որովհետև ջրահարցերը հոգի չունեին, այս մեկը հոգի ունեցավ, վերափոխում պետք է տեղի ունենա։ Դյուն ավազապլրի մեջ կորցրեց կնոջը, սիրած եւ այլն եւ այլն, նայած արևին մեր հերոսը Փոլ Ադրեյդեսը, կուրացավ ու դրանից հետո վերափոխվեց, դարձավ մարգարե։ Այսինքն մենք ունենք մահ, էմոցիոնալ մահեր, մի ֆերում դրանք վիզուալիզացվում են ֆիզիկական մահերի տեսքով նաև, եւ ունենք վերածնունդ, վերածնուններ նաև, կրնատ աղջիկը, թևերը կտրվեցին, հեքիաթի վերջում թևերը արդեն աճել են։ Եվ երբ հերոսը արդեն վերափոխվել է, նա պատրաստ է վերադարձի, վերադառնում են տուն ու բերում եմ ինձ հետ փոփոխությունը։ Ու այստեղ կա նաև հարգանքը, որ երբ ես բերում եմ այդ փոփոխությունը, ինձնից ընդունում են դա որպես պարգև ու տալիս են ինձ հարգանք իմ այս աշխարհը կամ այն մարդկանց, որոնց համար ինչ-որ փոփոխություն եմ արել, նրանց տվածս պարգևի համար։ Իսկ այս ասում ես կարնատ աղջիկը թևեր չուներ եւ մյուս օրինակները դա սկորացիա, ինչ որ թերություն, դա բոլոր մարդկանց հետ գոյություն ունեն պրոբլեմներ ու կոմպլեքսներ սովորաբար։ Այսինքն եթե ունես ինչ որ կոմպլեքս, ինչ որ թերություն ունես, լինի դա մարմնական թե հոգեոր, արդյոք սա ինքդ քեզ հաղթահարելու ձևա, ինքդ քեզ գտնելու ձևա, կամ չգիտեմ ինչ որ ձևով ուժեղանալու ձևա, դրա միջոցով ու կարողա դու ինչ որ բան հաղթահարելուց հետո այդ խնդրից էլ ազատվես։ Խնդիրը քո դեմոնն է, որին պետք է դարձնես պահապան ու վերցնես դրա ռեսուրսը։ Հա, ու այս ամենը բարդ բանն է, թե ոնց անել է։ Նույնք երբ եթե մարդը կույր է, չունի տեսողական զգայարանը, իր մոտ ուժեղ են մյուս զգայարաններից ինչ որ, կամ բոլորն են ինչ որ չափով ուժեղ, կամ ինչ որ մի բան ավելի ուժեղ է։ Մի խոսքով պետք է գտնես այն ուժը, որ քեզ տալիս է այդ թերությունը, ու արդեն կարողանաս օգտագործել դրա կենսական էներգիան։ Կրնատ աղջկա դեպքում սա ավելի հոգևոր աճի հետ կապված ու անձի որպես անհատ կայացման հետ։ Այսինքն մեր հերոսի ճանապարհը մեզ գտնելու համար է, մեր կայանալու համար է։ Այստեղ կցանկանամ կարդալ մի բանաստեղծություն Հենրիկ Էդոյանի։ Այո, շատ եմ սիրում այս բանաստեղծությունը։ Հենրիկ Էդոյանը մեր ժամանակակից մեծություններից է, հայ մեծություններից։ Իրոք, որ ունի մի բանաստեղծություն, ընդ որում պարոն Էդոյանի գրքերից մեկը, աշխատություններից մեկը կոչվում է «Շարժում դեպի հավասարակշռություն»։ Մենք այստեղ շատ խոսեցինք կենտրոնի մասին, թե ինչպես են պահապանները քեզ օգնում, որպեսզի գնաս կենտրոն, թե ինչպես դու ինքդ պետք է քեզ օգնես։ Կարողանաս երեք կենտրոններ են ընդունում՝ մարմնական, մտավոր եւ ֆուզական, թե ինչպես այդ կենտրոնների օգնությամբ գտնում ես քո կենտրոնը, ավելի բարձր կենտրոնը, որի վրա դու կարող ես քո հավասարակշռությունը պահպանել։ Պարոն Էդոյանի գիրքն էլ իրականում շատ նման է այս կոնցեպտներին, այսինքն շարժում ենք դեպի հավասարակշռություն, հոսանքի մեջ լինենք, գտնենք մեր հունը։ Ու հենց այդ բանաստեղծությունը կենտրոնը կորցնելու վերաբերյալ է, այո, ավելի լավ է կարդանք։ Դու հենման կետ ես փնտրում, բայց նավի վրա ես դու, իսկ նավը ջրի վրա, իսկ ջուրը երկրի, որը սլանում է մոլեգին վազքով, տիեզերքի սոսկալի ամայության մեջ։ Դու հենման կետ ես փնտրում, օրերիդ փոշու մեջ։ Քո կյանքը մի օր է, ծածկված օրերով, ինչպես վարդի սիրտը նրա թերթերով, միանշարժ աստղիտակ, որի շողերի մեջ ամեն ինչ հոսում է անսկիզբ, անծրագիր և չունի հենման կետ, ոչ կյանքի, ոչ մահվան մեջ։ Այսինքն կյանքում ստաբիլություն չկա, ոչ մի հենվածի չկա, մենք գոյություն չունեցող բանի ենք ձգտում։ Դրա համար ձգտում ենք նորից ըստ պարոն Էդոյանի, որը մի կողմից գրել է հենման կետ բանաստեղծությունը, մյուս կողմից էլ գրել է շարժում դեպի հավասարակշռություն գիրքը։ Չկա հենման կետ, բայց կա նաև հենման կետ, երբ դու լսում ես քո, երբ դու լսում ես քո կանչին, քո ներքին ցայնին, երբ դու ստեղծում ես քո շուրջը քո պահապաններին, որոնք որ քեզ տալիս են այն առանցքը, որով դու կշրջես աշխարհը, այսինքն կմտցնես քո փոփոխությունը այս աշխարհի մեջ ու կնվիրես քո պարգևը մարդկությանը։ Այսպես հավատում են հոգեբանները, Քեմբելը, Դիլսը, Գիլիգենը եւ այլն մի շարք մեծ մարդիկ։
Այնպես հավատում է նաև պատմողական խաղերի դիզայնը։ Շնորհակալություն, Մելինա, շատ հետաքրքիր էր իրականում։ Ես Ու էլ եմ շնորհակալ։ Դասախոսություն էր։ Շնորհակալություն հայտնենք միասին Մելինեի, իսկ մենք կհանդիպենք մյուս անգամ։ Ձեզ հետ գրադարաններ, ես Հայկուհին եմ, և Մելինեն մեր հյուրն էր այսօր։ Շնորհակալություն, ստացվում։